Պարոն Հարությունյան, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք հենց նոր ազգային ժողովի ամբիոնից մեր ժողովրդի մի մասին կամ մեծ մասին տգետ կամ անգրագետ որակեցիք։ Տիկին Գրիգորյան, ձեզ ժողովրդի մեծ մասը չի քվեարկել, մի խեղաթյուրեք падգամավորի խոսքը։ Անկախ նրանից ով է քվեարկել, ով չի քվեարկել, եւ ես խնդրում եմ այլևս չարձագանքել իմ ելույթի ընթացքում։ Անկախ նրանից որևէ մեկը քվեարկել է թե չի քվեարկել, պարոն Հարությունյանը իր խոսքի մի կտորում փաստացի անվանարկում, որակում է տալիս մեր ժողովրդի մի մասին, նրանց անգրագետ ասել է, ու սա ասում է մարդ, ում կառավարության նիստի ժամանակ նստած, ինքն էլ այնտեղ խնդրում է մի արձագանքեք տեղից։ Ինքը նստած իր անմիջական ղեկավարն ասում է հետևյալը, որ մենք 7 տարի, թե 8 տարի արդեն լավ չեմ հիշում, 7 տարի նույն դասարանում ենք մնացել։ Կլինի դուք նախ տեղափոխվեք երկրորդ դասարան, հետո մտածեք մեր ժողովրդի ավելի լավ կրթություն ստանալու մասին։ Հետո իհարկե ես շատ լավ զգում եմ, որ դուք ուզում եք դառնալ համապատասխան կառույցի ղեկավարը, դրա համար ամեն ինչ անում եք, այստեղ այդ հայտարարությունները հնչեցնում եք, ու ինչ ասում պարոն Հարությունյան, ասում են դա երևի ամենաոչ թափանցիկ կառույցներից մեկն է։ Այսինքն ձեր գնալուց հետո դա միայն ու միայն ձեր անձով պայմանավորված այդ կառույցը կլինի թափանցիկ, ինչը շատ հետաքրքիր է։ Սիրելի հայրենակիցներ, կարծում եմ ամենակարևոր ոլորտներին առնչվող հանձնաժողովի ղեկավարի ընտրության հարցն ենք քննարկում, եւ այս ժամանակահատվածում բարձրացվեցին հարցեր, որոնց ես ahարկ եմ համարում անդրադառնալ, բայց հա, պարոն Հարությունյանի խոսքից եւս մի կտոր, որի մասին ընդհանրապես խոսվեց, վերջին մի քանի ելույթներում էլ խոսվեց, մասնավորապես բուհերի եւ ընդհանրապես կրթության ոլորտի քաղաքականացման վերաբերյալ։ Եվ ինչ հետաքրքիր սցենար է առաջարկում պարոն Հարությունյանը։ Ասում է, գիտեք, ելնելով այն կանխավարկածից, որ նախորդ իշխանության ներկայացուցիչները եւ իրենց ձեռքերը կարող էին վերցնել գիտական ուսումնական հաստատությունները, պետական բուհերը, որոշեցինք մենք դա վերցնենք, որպեսզի բուհերը չքաղաքականացվեն։ Եվ կարելի է այսպիսի պրիմիտիվ բանով մոտենալ հարցերին։ Այո, սիրելի հայրենակիցներ, մարդիկ ովքեր գալիս ու ասում էին, որ այլևս բուհերում ոչ մի քաղաքական ներգրավվածություն չպետք է լինի, այսօր մենք տեսնում ենք, որ բուհական համակարգում հոգաբարձուների խորհրդի նախագահները ամենակարկառուն ԿՊ-ական ներկայացուցիչներն են։ Այն ամենը, ինչ պետք է հասկանալ ԿՊ-ական ապաքաղաքականացման process-ից։ Հաջորդ հարցը, Տիկին Բաթոյան, այստեղ եք։ Երբ ես Իսահակ Գաբրելյանին հարցնում եմ, արդյոք ինքը որպես մեր ինքնության մաս հանդիսացող պատմամշակութային ժառանգության մաս պետք է նաև նախաձեռնող լինի կամ հետամուտ լինի, որպեսզի մեր մշակութային ժառանգությունը Արցախում, մասնավորապես Գանձասարը, Ամարասը, Դադիվանքը հայկական պահպանվեն, ես ուրիշ բանել չեմ ասում, հայկական պահպանվեն, այստեղ հարցեր են առաջանում, բա արդյոք մենք այն երկիրն ենք, այն փոքր երկիրն ենք, արդյոք պարլամենտական համապատասխան հանձնաժողովը դրանով պետք է զբաղվի, թե չպետք է զբաղվի։ Բա ով զբաղվի։ Ով զբաղվի։ Գանձասարը միայն մեզ է հետաքրքիր, աշխարհի երեսին չկա երկրորդ ազգը, ում համար էական է Գանձասարի գոյությունը։ Միայն մեզ համար է էական, այստեղ նստած մարդիկ պետք է մտածեն, Գանձասարը հայկական կմնա, թե չի մնա։ Պարլամենտական երկրի համապատասխան հանձնաժողովի նախագահին այդ հարցը ուղղելուց հետո մարդկանց մոտ հարց է առաջանում, արդյոք մենք այն մարդիկ ենք, ովքեր պետք է զբաղվեն դրանով, բա ով պետք է զբաղվի դրանով։ Կան միջազգային կառույցներ, կա ՅՈՒՆԵՍԿՕ, եւ պետք է նախաձեռնող լինել այդ բոլոր հարցերը բարձրաձայնելու համար։ Այդ համատեքստում շղթայական գալիս է նաեւ Սփյուռքի հարցը։ ԿՊ-ական պատգամավորներից մեկը մեծ հաշվով հարցականի տակ է դնում Սփյուռքի կարևորությունը, այսինքն կարևորությունը Հայաստանի զորեղացման ճանապարհին։ Մենք ինչ ենք ասում, որ որքան ուժեղ է Սփյուռքը, անխուսափելիորեն ուժեղացնում է Հայաստանը։ Պարոն Եղոյանը ասում է դա ինչ կապ ունի, հիմա Սփյուռքը մեծ հաշվով Սփյուռքը գոյանում է Հայաստանի արտագաղթման բերումով եւ հետեւաբար մեզ թույլատնում է։ Սա դեռ երկար կարելի է քննարկել, թե որ համայնքում որտեղ ոնց, պարոն Եղոյան, այնտեղ հայտարարություն եք անում։ Ասում եք Սփյուռքը մեկ հեռախոսահամար չունի, ապա կենտրոնացված է։ Այս շատ ավելի լավ։ Նշանակում է լծակները թեն շատ ավելին։ Լծակները շատ ավելին են։ Երբ որ դուք կոնկրետ մարդկանց անուններ եք տալիս, օրինակ Մուրադ Փափազյանի անուն եք տալիս։ Ասում է Մուրադ Փափազյանը Մակրոնին, Ֆրանսիայի նախագահին բան է խնդրել եւ այդ բանն իրականացել է, տեսեք։
Ինչ ամոթ է, ինչ ամոթ է։ Պարոն Եղայան, Մի պատկերացնում եք, եթե Հայաստանի եւ Սփյուռքի հարաբերություններն այնքան լավ էին, ես հիմա կասեմ։ Դուք եք մի ընդհատեք, պարոն։ Պատկերացնում եք, եթե Հայաստանի եւ Սփյուռքի հարաբերություններն այնքան լավ լինեին, որ պարոն Փափազյանը ոչ թե իր սեկտը փակելու մասին հարցադրումն աներ, այլ մեր պետական օրակարգը առաջ տաներ, ինչը մշտապես արել են։ Այլ բան, որ դուք այն մարդիկ, ովքեր մեր պետական շահը առաջ կարող են տանել նույնիսկ Ֆրանսիայի նախագահի կողքին, դուք ասում եք Հայաստան մի եկեք, դուք գործ չունեք Հայաստանի հետ։ Դա է խնդիրը։ Ու ես պատկերացնում եմ, թե Հնդկաստանում, Իռլանդիայում, Իսրայելում ինչ տարակուսանք կապրեին պարոն Եղոյանի ելույթը լսելիս, որովհետև Սփյուռքը այդ երկրների համար մեծագույն զենք է։ Զենք է նաև Հայաստանի համար։ Հայաստանի Հանրապետություն Սփյուռք կապերի հաստատումը միայն օգնում է Հայաստանի եւ ոչ թե խանգարում։ Լավ, երբ կարող ենք, երբանից էս մեր մտածողությունը այսպես մուտացիայի ենթարկվեց։ Հաջորդ Պարոն Եղոյան, նախազգուշացում։ Դե լավ, ինձ հատուկ չի խանգարում, այդքան մի ընդհատեք։ Հաջորդը, իմ հարցադրման ժամանակ ես անդրադարձա նաև մանկավարժական ստաժին եւ ատեստացիան համակարգին, ես խորապես համոզված եմ, որ այն ուսուցիչները, ովքեր 15 տարվա մանկավարժական ստաժ ունեն, իրենք պետք է համարվեն ավտոմատ ատեստավորված եւ համապատասխանաբար աշխատավարձը բարձրացած, բայց նաեւ պետք է առաջարկեն, որ շարունակաբար տանեն մասնագիտական վերապատրաստումների աշխատանք, այսինքն նրանց վերապատրաստումները պետք է կրեն ոչ թե աշխատավարձի բարձրացման նպատակ, այլ ուղղակի մասնագիտական գիտելիքների վերազինման եւ ավելի լավ աշխատանքի կազմակերպման բնույթ նման օրենքի նախագծով մենք նաեւ կներկայանանք Եվ կարծում եմ, սիրելի ուսուցիչներ, ովքեր դուք 15 տարի արդեն աշխատել եք դպրոցում, դուք ամբողջ իրավունքն ունեք այդ ատեստացիայով չանցնելու եւ բարձր աշխատավարձ ստանալու։ Ես ասում եմ, որպես մարդ, ով 10 տարի, նորից եմ կրկնում, կներեք, եթե շատ եմ դրա մասին խոսում, 10 տարի դպրոցում աշխատել եմ եւ յուրաքանչյուր օր դասարան մտնելիս դու պետք է նոր բան կարդաս, նոր բան սովորես, որպեսզի կարողանաս փոխանցել քո աշակերտներին եւ այդ ուսուցիչների աշխատավարձը պետք է ավտոմատ բարձրացվի։ Հաջորդը անվճար կրթության մասին առիթ ունեցա հարցադրման մեջ հնչեցնել, բայց կուզենայի նաև ձեր դիտարկումը լսել, ինչ կարծիք ունեք անվճար կրթության մասին, մենք խորապես համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն կրթությունը պետք է լինի անվճար։ Վերջերս մի ստատիստիկայի աչքովն ընկավ, որ հրապարակվել էր, մասնավորապես այս տարի համալսարան ընդունվել է մոտ 9620 աշակերտ։ 21 թվականին համեմատության համար 17000 աշակերտ։ Այսինքն էականորեն նվազել է բուհ ընդունված մեր աշակերտների թիվը։ Եվ ես ունեմ բոլոր հիմքերը կարծելու, որ դա նաև պայմանավորված է սոցիալական կարգավիճակով։ Որովհետև եթե հանենք, թե տարիների ընթացքում որքան է աճել ուսման վճարը, էականորեն աճել է, հələ մի հատ պետք է հարցականի տակ դնել, թե դրանով հանդերձ որակը կրթության ինչպիսին է, բայց այն, որ կրթության ուսման վճարը էականորեն ավելացել է եւ դա պետք է վերափոխվի եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ուսանող պետք է հնարավորություն ունենա նաեւ լավ առաջադիմություն ապահովելով անվճար կրթություն ստանա, սա միարժեք է։ Փակվող դպրոցների մասին, սրա մասին խոսեցինք, բայց մի տեսակ ակնհայտ բաները կարծես թե երկկողմանի հայացք է ուղղվում դրան, ակնհայտ է, որ դպրոցը հիմա կա, ձեր կայացրած որոշման հետևանքով այդ դպրոցը փակվելու է։ Այո, գնալու են աշակերտներն ուրիշ տեղ են սովորելու, բայց այդ գոյություն ունեցող դպրոցը փակվելու է։ Եվ այստեղ բազմաթիվ անգամ հնչեցված այդ հարցը, դա ռազմավարական հարց է, անվտանգության հարց է։ Եվ հատկապես այն դպրոցները, որտեղ իսկապես 50, 60, 70 աշակերտ են սովորում, կա ձևավորված ուսուցչական կոլեկտիվ, կա նորմալ կրթական գործընթաց, ինչ նպատակ կա այդ դպրոցը փակելու եւ այդ 50-60 աշակերտին ամեն օր տանել ուրիշ տեղ։ Իմաստը որն է դրա։ Մեխանիկական աշխատանք եք իրականացնել, ուղղակի հարված հասնելով կրթական process-ին եւ մասնավորապես սահմանամերձ բնակավայրի բնականոն կյանքին։ Դա միարժեք է։ Կարծում եմ այսքանը, պարոն Գաբրելյան, ինչպես կարող եք գուշակել, մենք ձեր քվեարկությանը չենք մասնակցելու, ինչպես մնացած բոլոր դեպքերում,
Եվ այս ոլորտը մեր ուշադրության ներքո է լինելու, որովհետև իսկապես կրթությունը, գիտությունը, մեր սփյուռքը եւ սպորտը Արայիկ Հարությունյանից հեռու բավականին մեծ ազդեցություն պետք է ունենան մեր ապագայի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։